Տատիկների, պապիկների մեծամասնությունը ասում են հետ վճարային եւ անկախիկ միջոցով ներողություն, ասում է Բալաջան, ես 80 տարեկան եմ, ասում է պարոն Սարգսյան, ես ինչպես գնամ բանկից հանեմ, ես եմ, ասում է, այնտեղ վաճառում են խնձորը 500 դրամ, խանութում վաճառում են 900 դրամ։ Քարտով չի կարողանալու, այնպես է իր այգուց քաղած բերած խնձոր վաճառող գյուղացու կատարած բազմաչարչար աշխատանքով բերած վաճառած այդ խնձորը գնի կանխիկ միջոցով, քարտով նա չունի այդ սարքը, որպեսզի տվյալ պարագայում այնպես է գյուղացին այդ սարքի միջոցով անկանխիկ վճարի։ 80 տարեկան տատին ու պապին չունի սմարթ հեռախոս։ 80 տարեկան տատին ու պապին չի կարող սմարթ հեռախոսի միջոցով օգտվել կամ գնալ կանգնել բանկոմատների մոտից, բանկոմատից գումար հանել։ Պետք է մինիմալը թոշակառուների թոշակը նշանակել 80,000 դրամի։